նի կրիստալային ամովջուր պատմական աղբյուրից։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի հարապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի հարապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հբարթ հայություն արդեն 18 օր շարունակվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի սանզավազերցած ահբեկչական պատերազմը Արցախի դեմ ինչ ռազմաճակատում ստեղծված իրադրության անդրադառնալը հարկեմ համարում ընդգծել որ այսօր մեզ համար չափազանց կարևոր է հասկանալ ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը բայց սրա համար էլ նախ պետք է հասկանանք այս պատերազմի ցակման պայճառներն ու պայմանները Ղարաբաղի հartsի բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի, որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ Ղարաբաղի հայության առաջ դնում պահանչ. էր սեփական իրավունքների ց հրաժարվելու պահանջ։ Այդ պահանջի ըույցունը հետևյալն է անհապաղ ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը ներկայացնել մնացալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց եւ արձանագրել որ լեռնային Ղարաբաղի ովևէ কারխավիճակ պետք է լինի ադրբեջանի գազում ըndվորում լեռնային Ղարաբաղի কারխավիճակի ճշգրտումը ովևէ պատճառա հետevանկային կամի կապի մեջ չպիտի լիներ տարածքների հանձնման process-ի հետ։ Այսինքն, տարածքներ պիտի հանձնվեն ոչ թե কারխավիճակի, այլ խաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում էր պատերազմով լուծել հարցը։ Մեր կառավարությունը, որ բանակցային այս բազան ստացել էր որպես ժառանգություն կամ ավելի ճիշտ բանակցային եզրափակիչ հանգրվան օստեյության հրաժարվեց նման ձևով հարցի քննարկումից, որովհետև դա անընդունելի էր։ Այս պայմաններում, եթե մենք փորձում ենք հստակ արձանագրել, որ առանց Արցախի քարքավիճակի որոշակյութան հարցի քարքավորումը հնարավոր չէ, Ադրբեջանը մերժում է քարքավիճակի շուրջ ովև է լուրջ քննարկում, ըստեյության ասելով, որ միակ քարքավիճակը, որ կարող է ունենալ Արցախը, ինքնավար որևէ բան է ադրբեջանի գազում եւ ըստեյության դրվում էր կառուցակարքերի հիմք, որով Ղարաբաղը պիտի ընդհանրապես հայաթափվեր։ Միևնույն ժամանակ ադրբեջանը զարգացնում էր ռազմական հրետորաբանությունը եւ հայատյաց քարոզը։ Վերջին 2.5 տարվա ընթացքում մենք բարեփոխումներ եւ վերազինումներ իրականացրինք մեր բանակում, փորձելով իրական պայմաններ ստեղծել Ղարաբաղի հարցը ճունի ռազմական լուծում կանխադրույթի համար 2020 թվականի Հուլիսին տեղի ունեցած Տավուշյան հաղթական մարտերը ապացուցեց շատերի համար անսպասելի Ադրբեջանական բանակը ի վիճակի չէ ռազմական ճանապարով լուծել Ղարաբաղի հարցը այս արձանագրումը ցնցող նշանակություն ունեցավ ոչ միայն Ադրբեջանի այլև բազմաթիվ այլ երկրների եւ առաջին հերթին Թուրքիայի համար։ Գուլիսյան մարտերից անմիջապես հետո սկսվեցին թուրք-ադրբեջանական աննախադեպ ծավալի զորավարժություններ։ Մեծաթիվ թուրքական զորախում եւ ռազմական տեխնիկա տեղափոխվեց Ադրբեջան։ Զորավարժությունների ընթացքում Նրանք կրկին համոզվեցին, որ Ադրբեջանի բանակը ի վիճակի չէ մոտ ապակայում կոնկրետ խնդիրներ լուծել։ Եվ Թուրքիան որոշեց, որ այլևս ինքը պետք է զբաղվի Ղարաբաղի հարցի լուծման։ Տեղի ունեցավ աննախադեպ մի բան։ Թուրքիան բացահայտ եւ հրաապարակայինորեն սկսեց սպառնալ Հայաստանի։ Զու զուգահեռ մեծ թվով ահաբեկիչների եւ վարձկանների Սիրիայից տեղափոխելով Ղարաբաղյան հակամարտության գոտի, հաշվանալով, որ միայն ադրբեջանի բանակի ուժերը բավարար չեն դինելու իրենց խնդիրը լուծելու համար։ Այս իրավիճակում մենք փորձեցինք գործի դնել ռազմավարական զսպման մեխանիզմներ այնպես հաշվարկով, որ եթե Թուրքիան հրաฝային Կովկասում հասնի իր նպատակներին, դա անխուսափելիորեն հանգեցնելու է իրադարձությունների շթթական ռեակցիայից եւ հետեւաբար տարածաշրջանային եւ արտա տարածաշրջանային այն երկրները, որոնք անխուսափելիորեն դառնալու են այդ ապակայունացման օբյեկտ, պետք է ռազմավարական զսպման գործողություններ ձեռնարկեն։ Այս փուլում սակայն արձանագրվեց մի տարօրինակ հանգամակ։ Ռազմավարական զսպման հնարավորություն ունեցող մի շարք երկրներ 5-րդ շ դնա ա տեցին վտանգը։ Հարցը շարունակելով դիտեն՝ միայն Ղարաբաղի հակամարտության համատեքստում եւ ըստեյության համարելով, որ տարածքներ խաղացան դիմաց բանաձևն է, որ կարող է փրկել իրադրությունը։ Սայհերքե անընտունելի լինելով մեզ համար շատ նման է 1938 թվականի Մյունխենյան համաձայնությունը, երբ իբր հանուն խաղաղության եվրոպական մի շարք տերություններ Գերմանիան զիջեցին Չեխոսլովակիա։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորդ։ Եվ հիմա հարցը հետեւյալն է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոխր Ասիայով։ Պատրեազմը անդեմ Արցախի megenարկեց մեծ համար ոչ անսպասելի կերպով մենք գիտենք եւ սպասում ենք հարցնայներ թե կոնկրետ ո՞ր ժամին եւ որտեղից կհարցակվի ճշտամին արցախի պաշտպանության բանակ իսկապես առաջին варіանտներից հերոսական կռիվ է տալիս թուրք-ադրբեջանա ահաբեկչական վարձկանների դաշինքը ձեռնարկեց Ամենաուժգին հարձակումը Արցախի վրա։ Տանկեր, զրահամեքենաներ, հրթիռներ, հրետանի, ռազմական օթանավեր, ուղաթիռներ, անօրչաչու բազմապիսի թռչող սարքեր, ահրելի մեծ թ վ մարտուշ։ Ներառյալ մի քանի հազար հատուկ ջոկատայիններ Թուրքիայից եւ ըստ вороժ տեղեկությունների Պակիստանից, ինչպես նաեւ վարձկաններ եւ ահաբեկիչներ Սիրիայից։ Հակառակորդի առաջին շփաթվա ընթացքում չունեցավ ոչ մի ռազմավարական եւ տարածքային հաջողություն, ուսա այն պայմաններում, երբ չուներ մատակարարման եւ մարդուժի ոչ մի համանափակում, իսկ Արցախը եւ Հայաստանը գործում էին ըստեյական շրջափակման պայմաններում։ Այս ընթացքում Հակառակորդը հսկայական քանակի զինտեխնիկա կորցրեց, մեծ թվում զոհեր տվեց։ Բայց այդ զոհերի մի մասը վարձ կան ահաբեկիչներ էին, ինչը ամենևին ծանր չէին տանում Ադրբեջանում։ Մինչդեռ մեր ամինք ամեն կաթիլ արյունը մրմռով է պատում մեզ բոլորիս։ Էլ չեմ ասում այդ ահրելի թվով զոհերը, որ արդեն իսկ ունենք այս պահին։ Հետակա կորուստները կանխելու ներ ուղված նախորտ արտադ մոսկվայում ընդունված հայտարությունը Եվ այդ process-ին մեր մասնակցությունը, որը նախատեսում էր հումանիտար հրդադաթար, դիակների, ղերիների եւ պահվող անձանց ամբողջական փոխանակում, վերադարձ, բանակցությունների, ՀԱԿ-ը Միսկի խմբի համանախագահության ձևաչափում, հարցը շուտապույտ ձևով կարկավորելու դրամաբանությամբ։ Ադրբեջանը սակայն ըստեյությամ ոչ մի варіքյան հավատարիմ չմնաց հրդադարի պայմանավորվածության եւ ինչեւ այժմ էլ շարունակում է հարցակումները միևնույն ժամանակ քոչնդոտելով հրադատարի պահպանման մոնիտորինգի մեխանիզմի ձևավորմանը։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը շարունակում է հավատարի մնալ ի սկզբանե իր հայտարարած քաղաքական գծին եւ Լեռնային Ղարաբաղի ամբողջական օկուպացիայի խնդիրը դրել իր առաջ։ Այս պայդրությամբ սակայն կարող ենք արձանագրել մի բան՝ Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական նախնական պլանը բլիցկրիգով գրավել Ներնային Ղարաբաղը եւ հարակից տարածքները ցախողվել է մեր բանակի հերոսական գեներալների, սպաների, ենթասպաների, սերժանտների, զինվորների, կամավորների, աշխարազորայինների, մեր պետական կառավարման համակարգի Արցախի եւ Հայաստանի հանրապետության ղեկավարների, կառավարությունների, ազգային ժողովների, տեղական ինքնակառավարման եւ պետական մարմինների համատեղ աշխատանքի շնորհիվ եւ ջանքերով։ Այս ընթացքում սակայն մենք ունեցել ենք բազմաթիվ կորուստներ։ Այս պահին մեր զոհերի թիվը շատ մեծ է, եւ ես սկսում եմ մեր քաջարի նահատակների համար, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենիքը ապրելու իրավունքը պաշտպանեցին մեր ինքնությունը արժանապատվությունն ու ապագան եւ ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի նահատակների նրանց ընտանիքների նրանց ծնողների իր մարտավարությունը դիվերսիոն խմբերով փորձելով խառնա շփոթ ստեղծել դիկունքում Այս անդերց Արցախի պաշտպանության բանակը ծանր մարդերով, մարտուժի եւ տեխնիկայի կորուստներ կրելով վերահսկողության տակ է պահում ընդհանուր վիճակը հակառակորդին պատճառելով մեծաթիվ կորուստներ մարտուշի եւ զինված տեխնիկայ։ Բայց բոլորըս պետք է իմանանք, որ ստեղծվել է բավականին ծանր իրադրություն։ Այս արձանագրումը սակայն չի մանում հուսալիության քամ անելանելիության բերումով այս տեղեկությունները փոխանցում եմ որովհետեւ պարտավորություն ունեմ ճշմարտության լեզվով խոսելու մեր ժողովրդի հետ՝ ի տարբերություն Ադրբեջանի, որ ցեփական ժողովրդից թագցնում է հազարավոր զոհերը եւ մեր հաշվարկներով ավելի քան 1 միլիարդ դոլարի զինտեխնիկայի կորուստը։ Բայց այսօրվա իմ ուղերձի հիմնական նպատակը մեր անելելի ու ռազմավարական մասին խոսելն է։ Եվ այդ անելիքի շուրջ մեր համազգային համախմբումը քաջալերելը։ Դե ուրեմն առանցք թե արձանագրել, որ Թուրք Ադրբեջանա ահաբեկչական դաշինքը հենց այնպես չի դատարացնելու իր հարցակումը Արցախի ու Հայաստանի նկատմամբ։ Այս օրերին Յակոմիսկի խմբի համանախագահող երկրները՝ Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկայի միջազգային հանգները ջանքեր են գործադրել եւ գործադրում հրադադարի հաստատման հասնելու ուղությամբ։ Անտունվել է երեք երկրների նախագահների, արտաքին գործերի նախարարների հայտարություն։ Հոկտեմբերի 10-ի Մոսկվայի հայտարություն։ Ես uzում եմ Յակոբ Մինսկի խմբի համանախագահա երկրներին շնորակալություն հայտնել իրենց ղործadrած ջանքերի համար։ Շնորակալ եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմին այս ընդհացքում ղործadrած եւ հետագա բոլոր ջանքերի համար։ Շնորհակալ եմ Ֆրանսիայի եւ նախագահ Էմանուել Մակրոնին պատերազմի սանզազերծման հենց առաջին օրերից իրեն իրեն ցանունով կոչելու վճռակալության եւ հետագա ջանքեր գործադրելու պատրաստակամության համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, որի հետ այս ընթացքում ինտենսիվ կապ ենք պահպանել։ Այսօրերին Ռուսաստանը կարողացավ բարձր մակարդակով կատարել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահայի եւ Հայաստանի ռազմավարական դաշնակցীর դերը եւ համոզված եմ այս դերակատարումը គիրականացվի նիանշանակ եւ աներբա հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության լավագույն ավանդույթների համաձայն։ Եվ մենք հավատարիմ լինելով Լեռնային Ղարաբաղի Հարցի խաղախ կարխավորման դรามաբանությանը ուզում եմ ընդգծել վերին աստիճանի կարուցողականեն գինելու ներդրվող դիվանագիտական ջանքերը արցունավետ դարձնելու համար։ Այս ջանքերը սակայն միջև օրս բավարար չեն եղել Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական խմբավորմանը սանձելու համար, որովհետև խնդիրը, որ այդ խմբավորումը իր առաջ դրել է ոչ միայն Ղարաբաղի հարցը կրոնացնել իր ողջ ներույժը մեր պատմությունը մեր նոր էպոսը մեր նոր հերոսამართը մեր նոր սարդարապատը եւ ուրեմն կից է ազատությունը կից է հայաստանի հանրապետությունը